তবে আর কিছু নিচ্ছে তো Անդրանիկ Թևանյան, խնդրեմ, պարոն Թևանյան։ Չէ, ձեզ մի անգամ տվեց։ Շնորհակալություն։ Պարոն Հասանով, ես ձեզ առաջարկում եմ Դահլիճին չնայել, այլ նայել կանոնակարգին, դա մեկ։ Երկրորդը, մարդկայնորեն ու հոգեբանորեն հասկանում եմ ձեզ, դուք ինչ եք ասում ըստ էության, ասում եք, Ժողովուրդ ջան, հանգամանքների բերումով ավելի շուտ են ծնվես, ստիպված վարում եմ, եկեք շուշուտ պրծնենք, գնանք տներով, բայց մտքում էլ երևի ասում եք անիցվի այն օրը, երբ ես նստեցի այս փոշեցծչի ղեկին, այսինքն թողեք հանգիստ վարել, հիմա պրոցեսի հետ կապված, ուրեմն մեր բացակա պատգամավորների մասով տեղի է ունենում ալիևություն, ինչ ասում ալիևը, պահել է մեր գերիներին, ասում է եկեք բանակցենք։ Հիմա նույնը պատանդի կարգավիճակով պահվում են մեր ընկերները, ասում են եկեք նիստը անցկացնենք։ Դա հնարավոր չէ, եւ քանի որ ազգային ժողովը համալրված չէ, ազգային ժողովը իրավասություններ ունի որոշումներ կայացնելու, որպեսզի այս հարցը կարգավորվի, որովհետեւ սա արտառոց եւ արտակարգ իրավիճակ է։ Ուրեմն պատանդի կարգավիճակից մեր ընկերները պետք է դուրս գան, քանի որ փոխված է նրանց սահմանադրա իրավական կարգավիճակը։ Շնորհակալություն։ Պարոն Թևանյան, ես նորից եմ կրկնում, թողեք ազգային ժողովը վերջանա, հաստատվի, ազգային ժողովի նախագահ ընտրվի, տեղակալներ ընտրվեն, հանձնաժողովի նախագահներ ընտրվեն, այդ բոլոր հարցերը խորհրդարանում իհարկե դուք առաջ եք քաշելու, այդ բոլոր հարցերը դուք իշխանությունների հետ խորհրդակցելու եք եւ այլ եւ այլն։ Այսօր ինձ թվում պարոն Արամ Վարդևանյան, տիկնայք եւ պարոնայք, ես ուզում եմ հենց հղում տալ ձեզ, պարոն Հասանով, նշեցիք, որ սա իրավական հարց է, որ մեր երկու գործընկերները ներկայացական մանդատով օժտված լինելով սահմանադրության 94-րդ հոդվածի լույսի ներքո այստեղ չեն։ Իրավական հարց եք դիտարկում, տեղեկացնեմ։ Ես մոտ 5 օր առաջ դիմել էի գլխավոր դատախազին, պարզ բացատրելով 96-րդ հոդվածը սահմանադրության։ Ուղղակի խափամա միջոցի հարցն է։ Ուղղակի։ Այլ հարցեր չի բարձրաձայնվել։ Ես մինչ օրս գլխավոր դատախազից պատասխան չեմ ստաց։ Այսինքն ձեր ասած այդ իրավական կառույցների ներկայացուցիչները մինչև այսօր պատասխան չեն կարողանում տալ։ Դրա համար մենք, քանի որ կազմակերպչական բնույթի հարցերի ապահովման խնդիր ունենք, որը դուք պետք է ապահովեք որպես նախագահող, դուք օժտված եք բոլոր լիազորություններով, ինչ այժմ նախագահ, այն որ ասում եք հետո կընտրվի, հիմա այդ բոլոր լիազորությունները ունեք, այժմ կանոնակարգը ասում է, որ կազմակերպչական բնույթի հարցերը պետք է կարողանանք լուծել, իրացնել եւ այլն։ Խնդրում եմ ձեզ հրավիրել գլխավոր դատախազին, թող նաև մի հատ ինքն էլ պարզաբանի, որպես այն ձեր ասած իրավական մարմնի ներկայացուցիչ, ով ունի լիազորություն հենց հիմա կալանքը վերացնելու, անենց անելու, որ ստեղ լինեն մեր ընկերները։ Հրավիրեք այդ մարդուն։ Ձեր ժամանակն ավարտվեց, պարոն Ղազինյան։ Շնորհակալություն, ես նախ ուզում եմ հիշեցնել, որ գլխավոր դատախազը հաշվետու է ազգային ժողովի, նշանակվում է ազգային ժողովի կողմից, հետևաբար ես կարծում եմ, որ մենք այսօր կարիք ունենք դատախազին լսելու։ Լսելու ինչի, որովհետև ինքը պետք է ներկայացնի պարզաբանումներ, թե ինչով է պայմանավորված ազգային ժողովի չհամալրված լինելու հանգամանքը։ Հայաստան խմբակցությունը համալրված չէ, հաղթահարված չէ պատգամավորի անձեռմխելիությունը, եւ եթե կան կարծիքներ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից որպես թեկնածու հաղթահարված է, ապա հիշեցնեմ, որ մոտավորապես ունենք 3000-ից ավել թեկնածու պատգամավորի, բայց ունենք ընդամենը 107 պատգամավոր, որոնք ունեն առանձնահատուկ կարգավիճակ։ Ընտրված պատգամավորների նկատմամբ իրականացվում է քրեական հետապնդում առանց ազգային ժողովի համաձայնության։ Սա փաստ է, սա արձանագրենք։ Ես խնդրում եմ միջոցներ ձեռք կարեք դատախազին ազգային ժողով հրավիրելու, որպեսզի մենք նրանից կարողանանք ստանալ իրավաբանական պատշաճ պարզաբանումներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տիկին Աննա Նկրճյան։
Ես իհարկե հասկանում եմ, որ սահմանադրությունը եւ սահմանադրական օրենքները բազմիցս խախտած եւ այդ գործելավոճ իրենց համար սովորական դարձրած խմբակից բարդ է իրավականություն եւ օրինականություն պահանջելը, բայց այնուամենայնիվ այստեղ իրենց ցանկությունների ազգային ժողովը չէ եւ իրենք պարտավոր են հետեւել սահմանադրության եւ սահմանադրական օրենքներին, այնպես որ ժողովրդի կողմից ընտրված իշխանության ներկայացիչներին, այն է երկու պատգամավորներին, պետք է ներկայացնել ազգային ժողով եւ դրա հետ կապված դատախազի լսելը մեզ համար պարտադիր է։ Շնորհակալություն։ Պարոն Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Խորհրդարան, մեր երկու գործընկերները Զաքարյանը եւ Սարգսյանը ունեն այն նույն կարգավիճակը, ինչ դալիճում նստած բոլորը։ Այդ թվում մեծամասնությունը քաղաքական 71 հոգին։ Խորհրդարան, այս դալիճում, այս ազգային ժողովում, այս խորհրդարանում 90-ական թվականներից բազմիցս եղել են դեպքեր, երբ քաղաքական մեծամասնությունը ունեցել է բացարձակ թվականակով առավելություն։ Եվ փորձել է հարցերը նաև ձեզ, պարոն Հասանով, մղելու, որ մի լսեք, կանոնակարգով մի շարժվեք, քշեք, թո գնա։ Բոլոր նրանք, ովքեր այդպես են վարվել, իրենց են քշել։ Ժամանակը ամեն ինչ իր տեղն է դնում։ Այսօր երկու պատգամավորները պետք է լինեն այստեղ դահլիճում։ Ես ունեմ շատ կարուցողական մի առաջարկություն՝ դատախազին հրավիրելը ձեր իրավասությունը, բայց ես առաջարկում եմ քաղաքական մեծամասնությանը կարուցողական մի առաջարկություն։ Դուք 20 րոպե ընդմիջում վերցրեք, գնացեք, խորթակցեք, խորթակցեք նաև նրա հետ, առանձում չեք կարող որոշում կայացնել, և փորձեք ազգային ժողովը բերել բնականոն բնական հուն։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, ուրիշ վարմակարգ, պարոն Մանուկյան։ Պարոն Հասանով, ավելի շատ խոսքս մեր հայրենակիցներին է։ Նայեք, խնդիրը Հայաստան Դաշինքի երկու պատգամավորների հարցը չէ անձնապես։ Նրանք լինեին իշխող խմբակցությունից, նույն պահանջը կտրվեր, որովհետև ազգային ժողովը չի կարող շարունակել աշխատանքը ոտնահարելով օրենսդրությունը։ Մենք ունենք բազմաթիվ օրախնդիր կարևորագույն հարցեր մեր հայրենակիցներին, մեր երկրին, ազգային անվտանգությանը, Արցախին, տնտեսությանն առնչվող, որ մոտ ապագայում օր առաջ պատրաստվում ենք այստեղ բարձրաձայնել, բայց ուզում ենք սկսել աշխատանքը ազգային ժողովում օրենքը պաշտպանելով։ Կրկնում եմ, մենք ունենք ահռելի ծավալի հարցեր մեր երկրի օրախնդիր հարցերի հետ կապված, որոնք անտերության են մատնվել երկար ժամանակ, և Հայաստան Դաշինքը այստեղ այդ հարցերը բարձրաձայնելու, բայց օրենքով սկսենք մեր գործունեությունը։ Հակառակ դեպքում առաջին իսկ օրենքի ոտնարումով մենք շարունակելու ենք նույն ընթացքը։ Պարոն Վարդանյան, վարմակարգով։ Արգելի գործընկերներ, իմ կարծիքով պարոն Վարդևանյանը տվեց իր իսկ հարցի պատասխանը, ասելով, որ օրեր առաջ դիմել է գլխավոր դատախազին։ Այսինքն պարոն Վարդևանյանը և դուք հստակ հասկանում եք, որ այդ հարցի կարգավորումը բացառապես ազգային ժողովի լիազորությունների տիրույթում չէ, սա մեկ։ Երկրորդ, արգելի գործընկերներ, ազգային ժողովի առաջին նստաշրջանի օրակարգը հստակ սահմանված է կանոնակարգ օրենքով, և ես, այո, հետևում եմ ձեր կոչին, մենք պետք է առաջորդենք բացառապես օրենքով, և չպետք է շեղվենք այն օրակարգից, որը սահմանված է կանոնակարգի մեջ։ Երրորդ, ես կխնդրեի, որպեսզի մենք հստակ հասկանայինք, որ ազգային ժողովը որպես օրենսդիր իշխանություն, կառավարություն որպես գործադիր իշխանություն և դատական իշխանություն որպես այդպիսին, նրանք ունեն իրենց ուրույն լիազորությունները և մեկը մյուսի լիազորությունների նկատմամբ որևիցե ակնկալիք ունենալ չի կարող, մենք չենք կարող վերցնել այս կամ այն մարմնի լիազորությունները։ Ես պարզապես պետք է առաջարկեմ ևս մեկ անգամ նիստը նախագահին, հարգարժան պարոն Հասանով, առաջնորդվեք
բացառապես նիստի օրակարգով եւ քննարկենք ընթացիկ հարցերը։ Առաջիկայում մեր գործընկերները հնարավորություն կունենան լսել եւ դատախազության հաղորդումը եւ անդրադառնան ցանկացած այլ հարցին։ Ընդ որում դուք շատ ճիշտ ընդգծեցիք, որ ազգային ժողովի նախագահության եւ պաշտական ազնաժողովների ձեռորումից հետո շատ ավելի լայն կլինեն այդ ընդդիմության հնարավորությունները բարձրացնել այս հարցը։ Շնորհակալ եմ։ Ինձ թվում է, որ պարոն Վարդանյանի պատասխանը ձեզ էլ կբավարարվի։ Բայց պարոն Վարդևանյան, դուք նոր մի քիչ առաջ ասում եք նույն մարդու երկու անգամ ինչու եք ձայն տալիս։ Լավ, նորից ձեզ ձայն եմ տալիս, խնդրեմ։ Շնորհակալություն ուղղակի մեկ հանգամանք։ Դատախազին դիմել եմ, պարոն Վարդանյանը կարծես թե մյուս մասը չֆիքսեց ասածիս։ Դատախազին դիմելով այս ազգային ժողովի վերահսկողության ենթակա դատախազը մինչ օրս չի պատասխանել։ Ոչինչ։ Եվ ինչն եմ ուզում նաև ընդգծել։ Սիրելի այրենակիցներ, մենք ունենք նախադեպ, երբ Հայաստանի Հանրապետության վարչապետը դիմել է գլխավոր դատախազին կոնկրետ գործով խափանման միջոցից բխող հարցի վերաբերյալ։ Ես կարծում եմ բոլորը տեղյակ են այդ դեպքից։ Ես կարծում եմ դա պետք չի նորից կրկնել։ Բայց ուզում եմ ասեմ, եթե մի բանի նախադեպը կա, կարծում եմ ավելի մեծ արժեք քան ներկայացական մանդատ պահելը այս ազգային ժողովի կողմից, դատախազին բերելով եւ լսելով ու պահանջը դնելով չի կարող լինել այլ իրավիճակում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի պատգամավորներ, ես նորից եմ ուզում եւ նորից եմ ձեզ առաջարկում, եկեք քվեարկենք հաշվի չանձնախմբի համար։